Բարձրագույն կրթության բնագավառում նույնպես բարեփոխումների մեկնարկ այլևս չի կարելի հետաձգել եւ ընդունելության քննությունների խայտառակ վիճակագրությունը պետք է ուժեղ ազդակ դառնա սրա համար։ Այս տարի բուհական ընդունելության տեղերի շուրջ 60%-ը թափուր են մնացել։ Ընդ որում, պետական բուհերում թափուր է մնացել տեղերի ավելի քան 40%-ը, մասնավոր բուհերում շուրջ 98%-ը։ Չնայած կան պետական բուհեր, որոնցում վիճակագրությունը մոտ է մասնավորին։ Այսինքն մենք ունենք նաև պետական բուհեր, որտեղ պետությունը հատկացրել է տեղեր, եւ 90, 92, 94, 98%-ով թափուն են մնացել։ Մեր բուհերը թե ֆիզիկական ենթակառուցվածքի, թե կրթական պրոցեսի մակարդակով հաճախ չեն համապատասխանում միջազգային չափանիշներին։ Երկրում կամ չկան բուհական ստանդարտներ կամ չեն գործում։ Բարձրագույն կրթության դիպլոմով մարդիկ հաճախ անմրցունակ են աշխատաշուկայում, ինչպես արդեն նշեցի։ Այս ոլորտում մենք մտադիր ենք գնալ բուհերի խոշորացման եւ որոշ գիտահետազոտական ինստիտուտների հետ ինտեգրման ճանապարհով, այնպես որ ունենանք առավելագույնը 8 պետական բուհ, 8 կոնսոլիդացված պետական բուհ։ Այդ բուհերը, ուշադրություն դարձրեք, լիարժեք պետական ֆինանսավորմամբ կհամապատասխանեցվեն միջազգային չափանիշներին, սկսած ֆիզիկական, այդ թվում կրթական, հետազոտական, մարզական, հանրակացարանային ենթակառուցվածներից, մինչև միջազգային կրթական ծրագրերը եւ որակավորված ու պատշաճ վճարվող պրոֆեսորադասախոսական կազմը։ Մենք արդեն կողմնորոշվել ենք ակադեմիական քաղաքի տեղադիրքի հարցով։ Այն կկառուցվի Արագածոտնի մարզում, ավելի ճիշտ, ավելի կոնկրետ Աշտարակում, և միավորվող նորացվող բուհերը ժամանակի ընթացքում կտեղափոխվեն այնտեղ։ Մեր բուհերն ըստ այդմ պետք է գրավիչ լինեն ոչ միայն հայաստանյան, այլև օտարերկրյա ուսանողների համար, և օտարերկրացի ուսանողների թվի շարունակական ավելացումը մեր բուհական համակարգի մրցունակության ամենավստահելի ցուցիչը պիտի դառնա։ Ես ուզում եմ պարզաբանել գաղափարը եւ նաեւ ասել հետեւյալը, որ ճիշտ է, ֆորմալ առումով մենք երկրում ունենք բուհերի հավատարմագրման եւ լիցենզավորման կարգեր, բայց ընդհանուր առմամբ մենք պետք է արձանագրենք, որ պրոբլեմ ունենք։ Որն է մեր գաղափարը։ Մենք ասում ենք, որ քանի որ այսպես ասած ինքնաբերաբար չի ստացվում, մենք երկրում պետք է ունենան կոնսոլիդացնենք 8, մինչև 8 գիտահետազոտական բուհ, ամբողջ ֆինանսավորումը վերցնենք այդ բուհերի, սկսած ֆիզիկական ենթակառուցվածներից, բովանդակայից, պրոֆեսորադասախոսական կազմի աշխատավարձեր եւ այլն եւ այլն։ Եվ մենք պետք է սահմանենք ստանդարտ բուհի։ Եվ մենք ասենք, մեր երկրում բուհ կարող է լինել, այսինքն նախ պետությունը պետական բուհերի հետ այդ աշխատանքը պիտի անի, եւ մենք պետք է ասենք, որ Հայաստանի Հանրապետությունում բուհ կարող է կոչվել միայն այն հաստատությունը, որը համապատասխանում այս չափանիշին, այս ստանդարտին, որը պետությունը ինքը սահմանել է։ Որևէ բուհ, որը չի համապատասխանում այս ստանդարտին, մենք գնում ենք ուղակի եւ այդ ցուցանակը այդ դրամոտից, որտեղ գրված է բարձրագույն ուսումնական հաստատություն, հանում ենք, որովհետեւ շատ դեպքերում բացի այդ ցուցանակից ուրիշ ոչ մի բան չկա։ Այսինքն այդ ցուցանակը, որ հանում ես, ընդամենը